Նախ ուրվանորությունների մասին համառոտ։ Արցախի նախագահը եւ Հայաստանի վարչապետը մասնակցել են նորակառույց սպայական շենքի շահագործման հանձնման արարողությանը։ Բակո Սահակյանն ընդունել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին։ Զորաբ Նացականյանը Ժնևում հանդիպել է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ։ Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում զինծառայող է վիրավորվել։ Ֆինանսների նախարարը Մամլու Ասուլիսում ներկայացրել է 2019 թվականին իրականացված աշխատանքները, անդրադարձել 2020 թվականի ծրագրերին։ Քարվաճառում շրջանային բուժմիավորման նոր մասնաշենք է կառուցվում։ Այժմ այս և այլ իրադարձությունների մասին մանրամասն։ Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեկ այցելել են Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի հյուսիսարևմտյան հատվածում տեղակայված զորամասերից մեկը և մասնակցել նորակառույց սպայական բնակելի շենքի շահագործման հանձնման հանդիսավոր արարողությանը։ Այս մասին հայտնում են Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից։ Նախագահը շնորհավորել է զինծառայողներին հայրենիաց պաշտպանի օրվա և բնակարանամուտի կապակցությամբ, մաղթելով նրանց անփորձանք, ծառայություն և ամենայն բարիք։ Նույն օրը նախագահ Սահակյանը ներկայ է գտնվել Հանրապետության հյուսիսային հատվածում տեղակայված զորամասում նորակառույց զինանոցի բացմանը։ Նախագահ Բակո Սահակյանն այսօր ընդունել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյանին։ Ինչպես հայտնել է նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունից, հանդիպմանը, որին մասնակցում էր պաշտպանության նախարար Կարեն Աբրահամյանը, քննարկվել են բանակաշինությանը և այդ ոլորտում հայկական երկու հանրապետությունների համագործակցությանը վերաբերող մի շարք հարցեր։ Արցախի պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Կարեն Աբրահամյանի մոտ կայացել է կադրային ընդունելություն, որին հրավիրվել են ծառայողական հետագա առաջխաղացման ներկայացված մի շարք սպաներ։ Ընդունելությանը հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում ներկա էր նաև Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ-լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Ինչպես հայտնել են Պաշտպանության նախարարության մամլոցարայությունից, բանակի հրամանատարն ու զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հետաքրքրվել են նորանշանակ զինվորական պաշտոնյաների ծառայողական կենսագրության մանրամասներով, շնորհավորել ավելի բարձր պաշտոններում նշանակվելու կապակցությամբ, համոզմունք հայտնելով, որ հրամանատարական նոր պաշտոններում ևս վերջիններս աչքի կընկնեն արդյունավետ ու բարեխիղճ ծառայությամբ։ Առաջխաղացման ներկայացված սպաները շնորհակալություն են հայտնել բարձր վստահության համար և հավաստիացրել, որ կանեն հնարավորը վերադաս հրամանատարության ակնկալիքները լիովին արդարացնելու համար։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Նացականյանը Ժնևում հանդիպում է ունեցել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովի, Ստեֆան Վիսկոնտիի, Անդրու Շոֆերի և ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ Անջեյ Կասպրչիկի հետ։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Հայաստանի արտաքին գործերի նախարարության մամլոխոսնակ Աննա Նաղդալյանը։ Հունվարի 28-ին ժամը 2:55-ի սահմանում Պաշտպանության բանակի հարավարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկի պահպանության տեղամասում դեռևս չպարզված հանգամանքներում հրազենային վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 2000 թվականին ծնված Նվեր Արմանի Ավետիսյանը։ Արցախի պաշտպանության նախարարության մամլոցարայության փոխանցմամբ վիրավորում ստացած զինծառայողն անմիջապես տեղափոխվել է զինվորական հոսպիտալ։ Վերջինիս վիճակը գնահատվում է ծանր։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Մինչև 27 տարեկան արտասահմանում ապրելուց հետո Հայաստան վերադառնալու և գումար վճարելու միջոցով բանակից ազատվելն այս տարվանից այլևս հնարավոր չի լինի։ 2019-ի դեկտեմբերը վերջնաժամկետն էր, երբ բաց թողած ամեն զորակոչի համար երիտասարդ նորենքով 200 000 դրամ էր վճարում ու զինգրկույք ստանում, գրում է առաջին լուրեր.am լրատվական կայքը։
Ֆինանսների նախարար Արթուր Հարությունյանն այսօր հանդես է եկել ամփոփիչ մամլոասուլիսով։ Նախարարը նախ ներկայացրել է 2019 թվականին իրականացված աշխատանքները, ապա անդրադարձել 2020 թվականի ծրագրերին։ Լսենք Վարսիկ Հարությունյանին։ Նախքան եկամուտների եւ ծախսերի մասին ամփոփ տեղեկատվություն ներկայացնելը նախարարն անդրադարձավ ընթացիկ տարում ձևավորված տնտեսական միջավայրին, ներկայացնելով որոշ մակրոտնտեսական կանխատեսումային գնահատականներ։ 2019 թվականի մակրոտնտեսական ցուցանիշների զարգացումները մասնավորապես 9 ամսվա արդյունքներով արձանագրված 14% տնտեսական աճը, ինչպես նաեւ տարեկան արդյունքներով արձանագրված տնտեսական ակտիվության 9.8% ցուցանիշը թույլ են տալիս 2019 թվականի համար ակնկալել ավելի բարձր տնտեսական աճի տեմպ, քան մենք պլանավորել ենք 2019-2021 թվականի միջնաժամկետ ծախսերի ծրագրում։ 2019 թվականին պետական բյուջեի սեփական եկամուտները կազմել են 60 միլիարդ 141 միլիոն դրամ, ապահովելով պլանային առաջադրանքի 100.8%-ը։ 2018-ի համեմատ ավել է հավաքագրվել ավելի քան 5 միլիարդ 859 միլիոն դրամ։ Ընթացիկ տարում հարկային եկամուտների եւ պետական տուրքի գծով բյուջեի մուտքագրվել 59 միլիարդ 231 միլիոն դրամ։ Արթուր Հարությունյանի գնահատմամբ նախորդ տարվա համեմատ հաշվետու տարում հարկային եկամուտների եւ պետական տուրքի գծով մուտքերն աճել են 10.7%-ով։ Նախադեպ ցուցանիշը մեր երկրի համար, այլ ճյուղերի հաշվին այսպիսի ավել հավաքագրման ցուցանիշ մենք դերասկան ժամանակ չենք ունեցել։ Ինչը վերջին տարիներին տնտեսության դիվերսիֆիկացման ուղղությամբ կառավարության կողմից տարվող հետևողական աշխատանքների տնտեսական աճի եւ հարկային մարմնի կողմից իրականացվող հետևողական վարչարարության արդյունք է։ 2019 թվականին պետական բյուջեն կատարվել է առանց ծախսերի գծով ընթացիկ պարտքերի կուտակման։ Ֆինանսների նախարարությունը հաջողվել է ամբողջ ծավալով ֆինանսավորել աշխատավարձերը, թոշակները, նպաստներն ու սոցիալական այլ ծախսերը։ 2019 թվականի պետական բյուջեի հաստացի ծախսերը կազմել են 113 միլիարդ 330.8 տասնորդական միլիոն դրամ, ապահովելով նախատեսված ծրագրի 97.3%-ը 2018 թվականի 97.1%-ի դիմաց։ Ծախսերի աճը 2018 թվականի նկատմամբ կազմել է 8.7 միլիարդ դրամ։ Ծրագրային բյուջետավորման բարեփոխումների շրջանակում 2019-ին առաջին անգամ փորձնական տարբերակով ծրագրային բյուջետավորման ձևաչափով նախատեսվել է գյուղատնտեսության 3 ծախսային ծրագիր։ 2020-ին ևս 3 նոր ծրագիր է նախատեսվում արդեն առողջապահության ոլորտում։ Կենտրոնացված կարգով դեղորայքի ձեռքբերում, հանրապետությունից դուրս բուժման ուղեգրված հիվանդների ծախսերի փոխհատուցում և անգեոգրաֆիայի անցկացման ծառայություններ ծախսային ծրագրերը, որը հնարավորություն կտա գնահատել այդ ծրագրերի արդյունավետությունը եւ հետագա տարիներին դրանց շարունակականությունն ապահովելու նպատակահարմարությունը։ Հարկային ոլորտում իրականացված աշխատանքներից նախարարն առանձնացրեց մի քանի ուղղություն, մասնավորապես շարունակվել են աշխատանքներ օրենսդրական դրույթների կատարելագործման, հանրային իրազեկման աշխատանքների ինդլայնման, էլեկտրոնային կառավարման համակարգերի զարգացման, ինչպես նաեւ հսկողական գործընթացների արդյունավետության բարձրացման ուղղություններով։ Ինչ վերաբերում է 2020 թվականի այլ ծրագրերին, Արթուր Հարությունյանը նշեց, որ այս տարվա բյուջեն ևս ունենալու է սոցիալական ուղղվածություն, եւ բոլոր հիմնական փոփոխությունները, որ կատարվել են 2020-ի պետական բյուջեում, սոցիալական ուղղվածության են։ 2020 թվականի մեր կողմից կշարունակվեն աշխատանքները հետևյալ ուղղություններով. ավարտին կհասցվի Արցախի հանրապետության հարկային օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքները, որի ընդունմամբ կայուն եւ կանխատեսելի միջավայր կապահովի ինչպես գործարարների, այնպես էլ հարկային համակարգի համար։ Կշարունակվեն աշխատանքները հարկային հսկողության մեխանիզմների կատարելագործման, դրանց արդյունավետության բարձրացման եւ թիրախավորված հսկողության իրականացնելու ուղղությամբ։ 2020 թվականին բյուջեի սեփական եկամուտները ծրագրվել են 56 միլիարդ դրամ, որից հարկային եկամուտները եւ պետական տուրքերը կազմում են 55.5 միլիարդ դրամ, հարկեր հնահարաբերակցությունը կկազմի շուրջ 15%, միջպետական վարկի չափը կազմում է 64.9 միլիարդ դրամ։ Վարսիկ Հարությունյան, այսօր։ Շարունակում ենք լրատվությունը։ Մենք հակված ենք մտածելու, թե լեռնային հանքարդյունաբերությունը վնասում է բնությանը, բայց ինչպիսին է այդ վնասը։ 2002 թվականից սկսած Base Metals ընկերությունը հանքարդյունաբերական գործունեությունը ծավալում Արցախում, մինչդեռ դրա բնապահպանական հետևանքները դեռևս չեն ուսումնասիրվել։ Միայն 2019 թվականին Արցախի գիտական կենտրոնը Հայաստանի Հանրապետության գիտական կենտրոնի ֆինանսավորմամբ սկսել է իրականացնել մի նախագիծ, որի նպատակը շրջակա միջավայրի վրա դրմբունի պղինձ ոսկու փակված հանքավայրի ազդեցության գնահատումն է։ Թեմային անդրադարձել է մեր թղթակից Յուլիա Վանյանը։
Արցախի գիտական կենտրոնը էկոլոգիական տարբեր խնդիրների ուսումնասիրությամբ սկսել է զբաղվել 2011 թվականից։ Կենտրոնի Արցախի էկոհամակարգին վերաբերող 4-րդ ծրագիրը, որ կոչվում է Արցախի տարածքում էկոլոգիա երկրաքիմիական հետազոտություններ, շրջակա միջավայրի վրա դրմբոնի, պղինձ, ոսկու, փակված հանքավայրի ազդեցության գնահատում, ղեկավարում է Արցախի գիտական կենտրոնի լաբորատորիայի վարիչ, տեխնիկական գիտությունների տեխնացու Քրիստինա Սարգսյանը։ Մեծ զրույցումն ապատմեց, թե ինչու է գիտական հետազոտության համար ընտրել հենց այս թեման։ Հանքալիրնային արդյունաբերությունը շատ երկրներում լինելով տնտեսական կարևոր ճյուղերից մեկն, այնուամենայնիվ հանդիսանում է ծանր մետաղներով շրջակա միջավայրի աղտոտման լուրջ աղբյուր։ Նույնիսկ հանքի շահագործման ավարտից հետո դրանք տարիներ շարունակ մնում են որպես աղտոտման աղբյուրներ, պահանջելով հատուկ պահպանման կանոնների կիրառում և մշտական մոնիտորինգ։ Տեղում պետական մոնիտորինգ շրջակա միջավայրի ծանր մետաղներով աղտոտման մասով իրականացման պաշտոնական բաց տվյալ ները բացակայում են։ Դրմբոնի հանքավայրի տարածքում իրականացված է մի փոքրիկ էպիզոդիկ հետազոտություն, որտեղ խոսվում է հողերում ծանր մետաղների առկայության մասին, որոնց պարունակությունները համեմատված են 1968 և 1986 թվականի միջին համաշխարհային տվյալների հետ, ինչպես նաև ռեգիոնալ ֆոնի հետ։ Հետազոտության համար գիտական թիմը նմուշներ է վերցրել հանքավայրից ու նրա հարակից տարածքներից։ Ուսումնասիրվող տարածքի երկարությունը կազմել է շուրջ 4.5 կիլոմետր, այն քարտեզագրվել է, որից հետո յուրաքանչյուր 200 մետր քառակուսի տարածքից կատարվել է նմուշառում՝ հողից, ճանապարհային փոշուց եւ այդ տարածքի արվակներից ու Սարսանգի ջրամբարի հատակի նստվածքից։ Աշխատանքը նախատեսում է նաեւ պարզել, թե ինչպիսի ազդեցություն կարող են ունենալ հայտնաբերված ծանր մետաղները մարդկանց առողջության վրա։ Հաշվի առնելով ծանր մետաղների թունավոր և քաղցկեղածին ազդեցությունը, իրականացրել ենք նաև մարդու առողջության հավանական ռիսկերի հաշվարկում ըստ քաղցկեղածին և ոչ քաղցկեղածին առողջական ռիսկերի։ Դիտարկելով առողջության ռիսկ առաջացնող 3 ուղիները՝ օրալ, շնչառական և մաշկային։ Ոչ քաղցկեղածին առողջական ռիսկը հաշվարկել ենք մեծահասակների և երեխաների համար առանձին-առանձին։ Իսկ բնակչության առողջության մոնիտորինգ իրականացնելու հնարավորություն կա, թե չէ, ասենք, ինչ հիվանդություններով են հիվանդանում վերջին ժամանակները, սկյանքի տևողությունը, վերարտադրության ցանիշները, թե դա ձեր ուսումնասիրության մեջ չի մտնում։ Արդեն երբ որ առաջնային աղտոտիչները պարզ լինեն, դրանով իսկ պարզ է լինելու կոնկրետ որ ծանր մետաղ ինչ առողջական ազդեցություն կարող է ունենալ։ Որպես գիտնականի, որն է ձեր ակնկալիքը, ինչ պիտի տա այս հետազոտությունը մեզ։ Դե նախագծի ավարտից հետո ակնկալում ենք ունենալ դրմբոնի փակված հանքավայրի և կից տարածքների պոտենցիալ թունավոր անորգանական տարերի տարածական բաշխման առանձնահատկությունները, դրմբոնի փակված հանքավայրի շրջակա միջավայրի վրա ունեցած ազդեցության գնահատականը տրանզիտ և դեպոնենտ միջավայրերի ծանր մետաղներով աղտոտման մակարդակների գնահատմամբ, աղտոտման աղբյուրները և առաջնային աղտոտիչները և առողջության հավանական ռիսկերի գնահատականը, ինչպես երեխաների, այնպես էլ մեծահասակների մոտ, արդյունքները հիմք կարող են հանդիսանալ հետագայում տարածքի մաքրման և ռեմեդիացիայի տարբեր մեթոդների մշակման և կիրառման համար։ Քրիստինա Սարգսյանի խոսքով ուսումնասիրության արդյունքները հայտնի կլինեն աշնանը, դրանք անպայման կներկայացվեն հանրության ուշադրությանը։ Յուլիա Վանյան, այսօր։ Եթերում լուրերի թողարկումն է։ Կարվաճառում շրջանային բուժմիավորման նոր մասնաշենք է կառուցվում։ Հեռախոսակապով հաղորդում է Շահումյանի շրջանում մեր արտասթիկային թղթակից Թամար Գրիգորյանը։ Ըստ Արցախի հանրապետության Շահումյանի շրջանի վարչակազմի ղեկավարի 2019 թվականի գործունեության և շրջանի ընդհանուր սոցիալ-տնտեսական վիճակի մասին հաշվետվության 2019 թվականին մեկնարկել է Շահումյանի շրջանի Քարվաճարի շրջանային բուժմիավորման նոր մասնաշենքի կառուցման և առկա հին մասնաշենքերի հիմնանորոգման նախագիծը։ Ինչպես մեծ զրույցում նշեց Քարվաճարի շրջանային բուժմիավորման գործադիր տնօրեն Հայկ Պետրոսյանը, շինարական աշխատանքներն սկսվել են նախորդ տարվա դեկտեմբեր ամսվա կեսերից։ Շինանյութն արդեն բերված է, նախատեսվում է աշխատանքները վերսկսել հունվար ամսվա մեջ, տեղեկացրեց մեր զրուցակիցն, ընդգծելով, որ նախագիծը ֆինանսավորվում է մասամբ մի ֆրանսահայ բարերարի, մասամբ պետության կողմից։ Ըստ ծրագրի նախատեսվում է կառուցել նոր մասնաշենք նկուղային հարկով, որը կծառայի որպես ապաստարան։ Առաջին հարկում կլինեն վիրասրահներ հետ վիրահատական պալատներով, նշեց Հայկ Պետրոսյանը։ Նույն նախագծով նախատեսվում է նաև առկա մասնաշենքերի վերակառուցում։
վերակառուցում, հիմնական մասնաշենքում նախատեսվում է նաև պրոյեկտի փոփոխություն։ Ամբողջական վերակառուցումից հետո սարքավորումներով ապահովվելու են բոլոր մասնաշենքերը։ Նախագիծն ըստ նախնական հաշվարկների հնարավոր կլինի ավարտին հասցնել 2021 թվականի կեսերին։ Քարվաճարի բուժմիավորման առաջնային խնդիրը տարիների վեր մասնագետների պակասն է։ Եթե մասնագետներ լինեն, որ ցանկություն կհայտնեն գալ ու աշխատել մեզ մոտ, նրանց համար կլուծվի կեցության հարցը, վստահեցնում է Հայկ Պետրոսյանը։ Նշենք, որ այսօր քարվաճարի շրջանային բուժմիավորման առաջնային անհրաժեշտ է մանկաբույժ։ Դուգլաս Մակլուրեր։ Եվրախորհրդարանում փետրվարի 5-ին Բաքվի հայ փախստականների ճակատագրի մասին համաժողով կանցկացվի։ Մուրացված փախստականներ, ինչը տեղի ունեցել Բաքվի հայերի հետ խորագրով համաժողովը, կազմակերպվել է Բրյուսելում Հայդատի գրասենյակի և Եվրամիությունում Հայաստանի առաքելության կողմից։ Խոսնակներն են Բարոնուհի Քերոլայն Քոքսը, իրավապաշտպան Աննա Աստվածատերյան Տյուրկոտը և Բրյուսելի համալսարանի պրոֆեսոր Դավիթ Բաբայևը։ Ամերիկայի Հայդատի հանձնախումբը ողջունում է ԱՄՆ ներկայացուցիչների պալատի կողմից կրթության մասին այլևս երբեք որոշման ընդունումը, որը Սենատի կողմից հաստատման եւ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ստորագրումից հետո երկրի կրթության նախարարությանը հնարավորություն կտա տարեկան 2 միլիոն դոլարի չափով կրթաթոշակ տրամադրել յուրաքանչյուր հատկացմանը հաջորդող 5 տարիների ընթացքում Հոլոկոստի վերաբերյալ կրթական աջակցություն տրամադրելու համար։ Նախորդ տարի ԱՄՆ ներկայացուցիչների պալատի եւ Սենատի կողմից հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձևի ընդունումից հետո Ամերիկայի Հայդատի հանձնախումբն այժմ ուսումնասիրում է հասարակության շրջանում Օսմանյան կայսրությունում հայերի, հույների, սիրիացիների, ասորիների եւ այլ քրիստոնյա ազգերի դեմ կատարած ցեղասպանությունը լուսաբանելու համար դաշնային ֆինանսավորման ինչպես վարչական, այնպես եւ օրենսդրական հնարավորությունները։ Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ այսօր Հայաստանի տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Սոտ Քարվաճար ավտոճանապարհը դժվարանցանելի է։ Վարդենյաս Լեռնանցքը բաց է բոլոր տիպի ավտոմեքենաների համար, իսկ Կցորթիչով Բեռնատարների համար անցանելի է միայն անվարժխտաների կիրառման դեպքում։ Սյունիքի մարզի բոլոր ավտոճանապարհներին տեղ-տեղ առկա է մերկասառույց։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմինդա Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տիպի տրանսպորտային միջոցների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես սմեռային անվատողերով։ Թողարկման վերջում եղանակի մասին։ Ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղը սպասվում է փոփոխական անպամածություն, առանց ստեղումների եղանակ, վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարևմտյան քամի։ Օդի ջերմաստիճանը հովտային շրջաներում գիշերը 0-ից 5, ցերեկը 12-ից 16 աստիճան տաքություն, նախալեռնային շրջաներում գիշերը 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 8-ից 12 աստիճան տաքություն։